Էդ ինչ թուղթ էր, էդ ինչ եք ուղարկել։ Ինչ թուղթ, տղես։ Մամ, ես սաղ տեսել ու կարդացել եմ։ Մտածում է, որ քո արածները չի բացահայտվելու։ Բայց ես ինչ եմ արել։ Թույլատրելի բոլոր սահմաններն արդեն անցել ես։ Դու երկու օրից իմ օրինական կինն ես լինելու։ Նենց որ սովորի իմ յուրահատուկ մոտեցումները։ Ղևոնդս ջան, ցավդ տանեմ։ Ես այդ թղթից տեղյակ չեմ, դու ինձ հավատում ես, չէ՞։ Ես չեմ փորձել քեզ ու պապային բաժանել։ Բա էս ընկերուհուդ ո՞րն էիր պահել մինչև հիմա չկար։ Չէի պահել։ Ես էլ եմ նոր ծանոթացել։ Հայաստանից ա եկել։ Ո՞նց ես քեզ թույլ տվել իմ թիկունքում նման բան անել։ Ո՞վ։ Ես։ Ինչ եմ արել։ Տատին ուզում ա ինձ ու քեզ խլի պապայի մոտից, ու մաման սաղ գիտի, ես իրան ամեն ինչ պատմել եմ։ Մինասը իր պրինցիպների պատճառով ամբողջ ընտանիքը խառնել ա իրար, ես եմ մեղավոր։ Պապ, ես մտածեցի աշխատեմ, քեզ օգնեմ, մի հատ տուն վարձենք, որ ինձ չտանեն քո մոտից։ Պապ, ես ուզում եմ քո հետ լինեմ, կապ չունի որտեղ ես, ես միշտ ուզում եմ քո հետ լինեմ։ Տղես, մեզ կյանքում չեն կարող բաժանել։ Վերջին անալիզների պատասխանները շատ մտահոգիչ են ու վտանգավոր ցուցանիշներ կան։